Հիմա մեր ընթացի քաշվը իրական դրական է, որը լավ նորություն է, իհարկե, եւ երկիր մտնող գումարները ավելի շատ են, քան երկրից դուրս եկող գումարները, դա բազմաթիվ տարիների ընթացքում առաջի անգամ է տեղ ունենում, եւ դա ցույց է տալիս այդ կառավարության հետևական աշխատանքը, տեղական արտադրությունը եւ ներդրումները խթանելու հարցում։ Այդ արտահանամաշկինը թե տարբեր ֆակտորների, այդ թվում նաեւ ներդրումների մեծ ներոսքի շատ լուրջ աշխատանք են կանում արտահանման ուղղությունները դիվերսիֆիկացնելու ուղղությամբ, որովհետեւ հիմա Հայաստանը գտնվում է այն վիճակում, որ պետք է կարողանա շատ ավելի լայն աշխարհագրություն ծածկել տարբեր տիպի ապրանքների հետ կապված։ Հիմա նույնիսկ Եվրոպա գնալու հետ կապված դժվարություններ կան, լաստանավային հաղորդակցությունների լավ չէր։ Մենք մեծ տրանսպորտային ծրագիր ունենք մեր նախարարությունում գծած և աշխատում ենք այնպես անել, որ Հայաստանի լոգիստիկ կապվածությունը աշխարհի հետ կտրուկ մեծանա։ Այսօր Հայաստանը համաշխարհային բանկի Logistics Performance Index-ով գտնվում է շատ վատ տեղում, և մեր նպատակը այնպես անել, որ Հայաստանի կապվածությունը աշխարհի հետ կտրուկ մեծանա, որը թույլ կտա, որպեսզի մեր մշակող արդյունաբերությունը էապես ավելի մրցունակ դառնա։